Այսօր առաջավորդ տեխնոլոգիաները, որոնք որ հասանելի են մեզ բժիշկներից, Նաիրի բժշկական կենտրոնում դարձել են մեր առօրյա աշխատանքի մի մասը։ Մասնավորապես խոսքը լազերների մասին է։ Առավել ևս խոսքը լայն լազերի մասին է, որ այսօր մեր Նաիրի բժշկական կենտրոնում տեղադրված եւ հենց ուրոլոգիական լազերը, որը բազմաթիվ վիրատություններ դարձրել է շատ ավելի դյուրին, շատ ավելի հեշտ, պացիենտների համար շատ ավելի հեշտ տանելի։ Լազերը թույլ է տալիս բազմաթիվ տարբեր տեսակի վիրատություններ, լինի դա օնկոլոգիական վիրատություն, լինի ոչ օնկոլոգիական վիրատություն, լինի քարի հետ կապված, փափուկյուսվածքների հետ կապված, այդ բոլոր վիրատությունները լազերները թույլ են տալիս անել այսօր անհամեմատ ավելի հեշտ, անհամեմատ ավելի արագ, շատ ավելի բարձր որակով եւ հիվանդներին վերադարձնել տուն, տեղ, ընտանիք, աշխատանք շատ ավելի արագ եւ շատ ավելի բարձր կյանքի որակով։ Այսօր օրինակ լազերով վիրատություն կանոն մի պացիենտի, որը ունի երկու խնդիր, ունի միզապարկի քար, շատ խոշոր քար ունի, ինչպես նաև ունի շագանակեղեցի բարուրակ գերաճ, այնինչ որ մեզ բոլորից ավելի շատ հայտնի է որպես ադենոմա։ Երկու խնդիրներ մենք այսօր լուծելու ենք լազերի օգնությամբ, եւ մեկը եւ մյուսը։ Բնականաբար շատ ավելի արագ է դատարկանալու, քան կլիներ սովորաբար, շատ ավելի պակաս վնաս պատճառելով մնացած այն օրգաններին, որոնք որևէ կերպ ներառված չեն պրոցեսի մեջ, եւ պացիենտը տարածորեն 1-2 օրվա ընթացքում դառնում է առողջ մարդ, որտեղ լազերը թույլ է տալիս թե քարը փշրել շատ ավելի արագ, թե քարը փշրել առանց որևէ վնաս տալու միզապարկին, միզուկին, մնաց օրգաններին։ Ադենոմայի վիրատությունը, բարուրակ գերաճի վիրատությունը կատարվում է շատ ավելի արագ, առանց արյան կորստյան, եւ կան բազմաթիվ այլ պարամետրեր, որոնք նախկին վիրատությունները մեզ պարտադրում էին, մեզ թելադրում էին հաշվի առնել, այսօր լազերը մեզ արդեն շատ մեծ ազատություն է տվել։ Առավելությունները, օրինակ, քարերի պարագարում այն է, որ շատ ավելի արագ է փշրվում քարը լազերով, քան որևէ այլ մեթոդով, որ նախկինում հայտնի էր։ Մենք այլևս որևէ կտրվածք չենք անում քարերից ազատվելու համար լազերի օգնությամբ։ Փափուկյուսվածքների պարագայում, օրինակ, նույն ադենոմայի պարագայում, արյան կորուստը պրակտիկորեն գործնականորեն հասցրած է մինիմալի։ Մեկ օրից պացիենտը բացարձակ առողջ է, վերադառնում է տուն, աշխատանք։ Դիսկոմֆորտը, ցավը, տհաճությունը վիրատության հետ կապված, հետ վիրատական շրջանի հետ կապված մինիմալացված են, համարյա զրոյացված են։ Հասկանալ է, որ լազերը դա մեթոդ է, լազերը դա գործիք է, դա սարք է, և ինքնանպատակ չէ։ Մենք չենք կարող ամեն ինչ անել լազերով։ Լազերով հիմնականում անում ենք միզակարային հիվանդության հետ կապված վիրատությունները, ազատում ենք քարերից միզապարկի տեղակայման, միզածորանի տեղակայման, երիկամի մեջ քարերից ենք ազատում, շատ հաճախ համադրում ենք մեթոդները, կոմբինացնում ենք մեթոդները, օրինակ լապարոսկոպիկ մեթոդը եւ լազերային մեթոդը երիկամներից քարերի ազատման համար։ Փափուկյուսվածքների հետ կարող ենք աշխատել լազերի օգնությամբ, նաեւ միզապարկի նորագույնություններն ենք հեռացնում, նեղացումներն ենք վերացնում, տարբեր տեսակի օնկոլոգիական վիրատություններ ենք անում փափուկյուսվածքների վրա եւ արտաքին սեռական օրգանների վրա։ Մենք կարող ենք լազերի օգնությամբ նաեւ կատարել մասնահատումներ, օրինակ երիկամ մասնահատում ենք լազերի օգնությամբ կատարում։ Այս ամենը իսկապես մեր աշխատանքը հեղափոխականորեն փոխել է։ Եվ շատ հետաքրքիրն այն է, որ լազերային տեխնոլոգիաները իրենք շատ դյուրին են սովորելու համար։ Այսինքն տեխնոլոգիան այնքան է զարգացել արդեն, որ սովորել նրա հետ աշխատելը դարձել շատ շատ հեշտ։ Շատ արագ ենք սովորում աշխատել, շատ արագ ենք հասնում արդյունքի։